համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագիրն իրականացվել է Հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ, միասին դեպի բարեկեցություն։ Ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասել MTS։ Ես դու գիտես ո՞ւմ արցանն է։ Սահայազգի լավագույն տաղանդավոր դերասաններից մեկի մեհերն է կրճանի արցանն է։ Նա իսկապես հանճուկ է։ Իսկ ես գյումրեցի եմ։ Այո, իհարկե գյումրեցի եմ։ Միայն արժանավոր մարդիկ կարող են դատել մեծ արժեքների մասին։ Վիվասել MTS, դու կապունես։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Հանրային հեռուստատեսության եթերում Մերոնք հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն այս անգամ պատմելու է Հայաստանի կրթության ոլորտում գործունեություն ծավալող սփյուռքահայերի մասին։ Նրանք մեծ նվիրումով աշխատում ու սովորում են հայաստանյան տարբեր բուհերում։ Այսօր կներկայացնենք դրանցից 3-ը։ Հայաստանի ամերիկյան համալսարանը, Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանը և Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը։ Ծնվել եմ Լիբանանում, կրթություն ստացել եմ Հայ բարեգործական ընդհանուր միության Թարու Յակոբյան երկրորդական վարժարան։ Հետո ամերիկյան համալսարան, անցել եմ Ամերիկա և մասնակցել եմ պետական կառավարման մեջ, թե մագիստրատուրա, թե դոկտորա։ Աշխատել եմ ամերիկյան պետության համակարգում 15 տարի և որդորել եմ միայն մի պատճառով, որպեսի գամ Հայաստան։ Հայրս ցեղասպանությունից ժողովրած մարդ և իր միակ գիրախը կյանքում ուրախության, այսինքն ինչպես կարելի է մարդ արարածը երջանկանա եղել է կրթությունը, որտեղ ինքը չի կարողացել շարունակել։ Եվ ճիշտ այդ կրթության նկատմամբ սերն է, որ երևի ինձ այսօր բերել է Հայաստան և հատկապես Հայաստանի ամերիկյան համալսարան, ինչ որ ես ժառանգել եմ իմ ծնողներից։ Այստեղ է, որտեղ ես տեսնում եմ մասնակցած գիտություն ունեցողներին առիթ ընծայվում է այստեղ, որպեսզի նրանք կարողանան Հայաստանի զարգացման իսկապես ներդրում ունենալ, լումա ունենալ մեջը, և որովհետև այլ կերպ չի կարելի։ Եվ ինչպես ասում էի, մենք ճիշտ այդ մոտեցումն է, այդ մտածելակերպն է, որ փորձում ենք ճամփել այն ուսանողներին, որ մտնում են այս բուհից ներս, որպեսզի նրանք մտածեն, հետազոտեն ամեն մի նյութ, ամեն մի հարց, շատ խորը հետազոտեն և մտածելով իրենք կարողանան ոչ թե միայն քննադատել, բայց կառուցողական լինել միաժամանակ։ Գիտեք, կաթիլ առ կաթիլ է, որ այդ բաժակը կլցվի և երկիրը կսարկանա, չի կարելի ակնկալել, որ միանգամայն մեծ հրաշքներ պիտի պատահեն։ Եվ մեր ուսանողները իսկապես զինված են այդպիսի կրթությամբ, գիտելիքներով, որ կարողանան ոչ թե միայն պետական համակարգում, այլ ընդհանրապես բոլոր ոլորտներում, բոլոր տեսակի բիզնեսի մեջ էլ իրենք կարողանան իրենց ներդրումներ ունենալ։ Մենք ունենք շատ բարձր մակարդակի շրջանավարտներ, որոնք այսօր իսկապես փոփոխություններ են իրականացնում մեր երկրում թեպի առաջ գնալով։ Գլխավոր պատճառն է, որ ինձ բերում է Հայաստանի ամերիկյան համալսարան։ Ես կարծում եմ, որ գլխավոր նպատակը, այսպես ասած առաքելությունը այն է, որ ամեն մի հայ անհատ մտածի, թե ինչքանով կարող է ինքը աջակից լինի Հայաստանի զարգացման։ Որովհետև ես հավատում եմ, որ կրթությունը զարգացման միջոցներից մեկն է, թեկուզ գերագույնն է, դրա համար եմ այս բուհում։ Ծնվել եմ ու մեծացել եմ Մասաչուսեթսում, Ամերիկա Միացյալ Նահանգներում, երրորդ սերունդի ամերիկահայ եմ, ու ցեղասպանության ժամանակ դադիկներն ու պապիկները տեղահանվել են Չմսկեցիկ գյուղից, Արևմտահայաստան։
Դեպախվում եմ Հայաստան 2009-ին իմ ամուսինն ու դուս հետ ու սկսել եմ համասարան աշխատել 2011-ին։ Հայաստանի ամերիկան համասարանի իմ աշխատանքը սկապված է հավատակրման կորզընթացքով, թե ամերիկայում, թե Հայաստանում։ Աշխատում ենք ուսումնական ծրագրի քննադատման վրա, դա դևական կորզընթացք է։ Աշխատում ենք նաև ուսուցանման ու ուսումնարարության կորզընթացքի շարունակական բարելավման ընթացքում։ Հնարավորություն ունեմ աշխատելով միջազգային և հայաստանյան լավագույն դասախոսական կազմին ու անձնակազմին հետ։ Հայաստանի ամերիկան համասարանի ուսանողները Հայաստանի և տարածաշրջանի պահանջներու անդադարձ մեծ մղում ունին, որը բարձ էր առաջին անգամ, որ ծանոթացա ուսանողները, առիթ ունեցա իրենց հետ շփվելու ու իրենց աշխատանքները և իրենց մտահոգությունները ծանոթանալով։ Եվ Հայաստանի ամերիկան համասարանի ուսանողները ճանաչելով և աշխատելով դասախոսական կազմի և անձնակազմի հետ ղեկավարությամբ նախագահ Բրուս Պողոսյանին, համոզված եմ, որ Հայաստանը գտնվում է մի ճանապարհ, երբեմն մի քիչ երկար ճանապարհ, իհարկե դժվար, բայց դեպի գայուն զարգացման։ Տեղափոխվել եմ Ամերիկայից 2000 թվում, եկել եմ Հայաստան, մինչև այդ շատ է եկել այցելությամբ, սկզբից եվ փոքր էի ընտանիքով, իբր տուրիստ, հետո 90-ական թվականներում համարե ամեն տարի, բայց ինչպես ասացի, 2000 թվից արդեն մշտապես բնակվում եմ այստեղ, Երևանում։ Ընդունվել եմ աշխատանքի Ամերիկան համալսարանում 2007 թվում։ Մեր քոլեջում ներկայումս կա երկու մագիստրոսային ծրագիրներ՝ Computer and Information Science և Industrial Engineering and Systems Management։ Սեպտեմբերից արդեն կբացվի մեր մոտ բակալավրի ծրագիր, այսինքն Ամերիկյան համալսարանում ընդհանրապես իր պատմության մեջ առաջին անգամ դերները կբացվեն բակալավրի ծրագիրներ, այսինքն ուսանողական խումբ կընդունենք։ Նաև մեր բաժնում սպասում ենք հաշվողական գիտությունների ծրագիր, բակալավրի ծրագիր։ Մենք ունենք, կարծում եմ, լավագույն ուսանողներից Հայաստանում, իրենք ստեղծագործական լուծումներ են տալիս, իրենք արդեն գալիս են մասնագիտացված, մեր մոտ անգլերեն լեզվի է մեր կրթությունը, մեր ուսումը, լսարաններ, այդ քննարկումներ, տարբեր միջազգային ընկերությունների հետ համագործակցում ենք իբր գիտական աշխատանք, հետազոտական աշխատանք, տարբեր կիրառական լուծումներ, պրոյեկտներ ենք անում, համագործակցությունը բավականին մեծ է մեր ներկա բարձր տեխնոլոգիական և ճարտարագիտական ոլորտի հետ։ Կարծում եմ երկու տարվա ծրագիրը մեր մոտ բավականին ինտենսիվ աշխատում են ուսանողները։ Հիմնական մարդիկ գալիս են այստեղ, որտեղ ուզում են սովորել։ Դա շատ կարևոր է։ կարծում եմ շատ արդյունավետ դաշտ է այստեղ ստեղծված, որ մենք փորձում ենք մեր առաքելությունը, այսինքն տանենք առաջ։ Ես ԱՄՆ-ից եմ, Մասաչուսից նահանգից, եկել էի այստեղ 18 տարեկանում, ընտանիքով էինք տեղափոխվել, և ճիշտ ասած սկիզբը շատ դժվար էր, մանավանդ առաջին տարին շատ դժվար էր մեզ համար, մինչև որ սովորեցինք, լեզուն չի գիտեինք, այստեղ նոր էինք սովորել հայերեն լեզուն, մշակույթը ընդհանրապես շատ քիչ էինք ծանոթ, բայց հետո, երբ որ արդեն սովորեցինք այդ ամեն ինչին, զգում էի, որ ոչ մի փոշմանության զգացմունք չգար ոչ իմ մեջ, ոչ էլ իմ մնացած ընտանիքի անդամների մեջ։ Ես ինձ շատ լավ եմ զգում Հայաստանում, ես չէի ուզենա, որ ինչ-որ երկարաժամկետ գնամ արտասահման և այնտեղ մնամ։ Ես նույնիսկ եթե գնայի ինչ-որ արտասահման սովորելու երկու տարի, անպայման կուզենայի վերադառնալ, այստեղ աշխատեի ու իմ կյանքը այստեղ ստեղծեի, այսպես ասած։ Համելը զգում եմ, որ այստեղ հնարավորությունները փոփոխությունների համար շատ-շատ են, և ես կարող եմ դառնալ այդ փոփոխության ինչ-որ մասնիկ, ինչը ասենք արտասահմանում ոչ էլ քո հարազատ երկիրն է, որ ուզենաս այդպիսի քայլեր անել, ոչ էլ
ոչ էլ զգում ես, որ դու կարող ես ինչ-որ մի ազդեցություն թողնել, բայց այստեղ կա այդ զգացմունքը, որ դու որպես անհատ կարող ես ինչ-որ մի ազդեցություն թողնել Հայաստանի վրա, ժողովրդի վրա, թե գուս չնչին ինչ-որ մի ձևով, բայց կա այդ հնարավորությունը։ Այդ դրա համար ուզում եմ, որ այստեղ մնամ։ Երբ որ ես նոր եկա Ամերիկյան համալսարանը, ինչ որ ակնկալումներով էի եկել, մտածում էի, որ ինքը կտարբերվի այն բուհից, որ ես նոր ավարտել էի, որը էլի Հայաստանում էր, և այդ ակնկալումները հասան, այսինքն ինքը ավելի էր, քան ես սպասում էի։ Դասախոսները ստիպում էին, որ դու ինքնուրույն մտածես, դու փորփրես, փնտրես, գտնես քո ճանապարհը, և միշտ չէ, որ դասախոսները ստիպում էին իրենց կարծիքները քո վրա, և անպայման իրենց ասածով անես, այսինքն միշտ փորձում էին մարտահրավերներ տալ, որ դու անպայման հաղթահարես և փորձես ինչ-որ այլ ուղղություններ, կրեատիվ ինչ-որ ձևեր գտնես, լուծումներ գտնես։ Ես սիրում եմ Երևանը, գիտեք ինչու, իր ապահովության համար։ Ես նախկինում, որ ապրել եմ Washington քաղաքում, ինքս այնքան ապահով չեմ զգացել, իսկ այսօր ես Երևանում կարողանում եմ գնալ օպերա, ուշ գիշերին վերադառնալ մենակ, մենակ, քայլել մինչև տուն և անվտանգ զգալ, ապահով զգալ ինձ, և այդպես է, գեղեցիկ է մեր երկիրը, գեղեցիկ է մեր Երևանը։ Ես սիրում եմ մեր քաղաքը, արդեն 13 տարի ապրում եմ այստեղ, ամուսնացած եմ, երկու փոքր աղջիկ ունեմ, շատ, կարծում եմ, շատ լավ տեղ է ապրել, իրա բոլոր պրոբլեմներով, իրա բոլոր այդ հարցերով, բայց կարծում եմ մաս կազմել այդ կրտական ոլորտի երկրի զարգացման, մեր համասարանի իրա զարգացման ճանապարհի մեջ, մեծ շատ հաճելի է ու շատ, կարծում, բավարարված եմ այդ առումով շատ։ Անշուշտ հետաքրքիր քաղաք է, ու ինձ համար, մեր ընտանիքին համար ամեն են թերևս հետաքրքրական բանը, որ կարակ շատ մանգալ, կարակ շատ ոտքով պտտել, շատ մշակութային կյանքը, արիտ ունենք շատ մատոց հետ շպվելու, մարդիկ ընդհանրապես շատ մոդ են, մտերիմ են, ուզում են խոսեն, մենք էլ ուզում ենք խոսեն, և շատ այդ պատճառով թերևս ավելի կհանգստանանք Երևանում։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագիրն իրականացվել է Հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ։